zahăr zângă, zahăr zângă, toh zângă. În sens martul după care spaie seniaki meci, încă cât ceva turs că gar. Այնտեղ գրառում կա, որ Կոմիտասը ներվային վիճակում է եղել։ Աղախինը մտնում է միած սենյակ, տեսնում է մթի մեջ հանկարծ սեղանի տակից հայտնվեց, մոմը փչեց, նորից թաքնվեց։ Կոմիտասի հոգու գաղտնիքը, մեծ երաժշտի հիվանդության մասին վեճերը դեռ շարունակվում են։ Սա պոստ-տրավմատիկ սինդրոմ է ուղղակի, այլ ոչ շիզոֆրենիա։ Շիզոֆրենիա բառ, բացի իրանցից որևէ տեղ լսել եք, որ Կոմիտասին ասեն շիզոֆրենիա, հա՞։ Չի գտնվել մեկը, որը Կոմիտասին հոգեբուժարանից հաներ։ Այդ ժամանակ այդ մեծահարուստները այդ մարդուն այդքան չեն պահել։ Ես պնդում եմ, որ հուշարձանի անունը քարահունջ է կամ քարունջ, որած քարեր կամ որած քար, քարախումբ կամ քարափունջ, Երևանաց դաշտ, ոշուն դաշ, թուրքերեն արտահայտությունը, թուրքը գոյություն չուներ, երբ որ մենք ունեինք հուշարձանը։ Ինչպես են մեր նախնիները նայել աստղերին, քարահունջի թունդ առասպելները։ Աստղադիտարն ասելուց իրենց թվում է մենք այդտեղից լուսնի վրա կամ արևի վրա պայթյուններ են, չէ։ Ինչ հիմնավորումներ որ բերել են, որ դա աստղադիտարան է, դա լուրջ չէ։ Քաշեց աջ ցախ իչապոսը։ Յոթանացում հինգը տոննա խոտեր։ Էր աստայակի գլխի ոսանքից ակպեր։ Մոսկվա կազան ինքնաթիրի վթարը, պարող երիտասարդները, փրկված վրացիները և շապատվա այլ ուշագրավ իրադարձություններ։ Վաղը ուղի ժամը 22-ին կիրակնորյա հորիզոն, պատմական առեղսվածների և ժամանակակից բացահայտումների մասին։